Մալիշկայի գյուղապետի հրաժարականի պահանջը խախտել է գյուղական անդորը։ Մի խումբ երիտասարդներ համագյուղական շարժում են սկսել։ Երթ, միտինգ, ամեն ինչ կանեն, միայն Մհեր Մովսիսյանը հեռանա։ Մենք բոլորս պատրաստ ենք ոչ վերջ գնալու ենք, չենք գնալու դյուղից, դրսից Երևանաբնակ Մալիշկայի տղաները Ռուսաստանաբնակ, չենք գնալու ոչ հրաժարական տա։ Խոստանում են բողոքի գործողություններ առանց ագրեսիայի, ստեղծել են խորհուրդ, որ վերլուծում է գյուղապետի արած չարացները։ Կատարվելու է խաղաղ երթեր, հասարակությանը ներկայացվելու են բոլորեն հանգամանքները եւ պահանջները, որոնք ծնել են այսօրը, եւ փորձելու ենք հասնենք հանգուցալու լուծման։ Մալիշկայի գյուղապետը պաշտպաններ էլ ունի կանայքին, որ ուզում են վարչապետն էլ իմանա գյուղապետը լավն է։ Միաձայն ասում ենք, թող Նիկոլ Փաշինյանը իմանա, որ հարգում ենք իրան եւ հարգում ենք իրա փոխել միշտ եղել են։ Ջուրն ունենք, գազն ունենք, ինչ են ուզում բողոքավորներին է դիմում գյուղապետի մեկ այլ պաշտպան։ Նախդի ջուրը ունեն, բաղնիկը միացես էին։ Ջուրը խանելի երկրորդ լրիվ հնարավորությունից օգտվես էի մեի։ Գյուղապետի պաշտոնում 5 անգամ վերընտրված Մովսիսյանն այս ամենը քաղաքական խաղեր է համարում։ Դեմ եմ եղել պառակտմանը, կարծում եմ սա կուսակցական ինչ-որ այդպես ներքին խնդիրներ են, առաջիկայում ընտրություններ են լինելու, ես երևի ավելի շատ այս պայքարը դրան ամիտված։ Այս համայնքապետնի դեպ իրավապահների ուշադրության կենտրոնում է, հատուկ քնչական ծառայության փոխանցմամբ Մհեր Մովսիսյանը մեղադրվում է ոչ միայն յուրացումների, այլև ընտրակաշարք բաժանելու համար։ Խորհրդարանական ընտրությունների ժամանակ ՀՀԿ կանթեկնածուից 13 միլիոն դրամ է ստացել 1300 ձայն ապահովելու համար։ Սուսան Բադալյան, Վիպարի Դասատրյան, Լուրեր։